Ձոր, ուրեմն, այս պահին խնդրում եմ ուշադրություն. Մենք շրջափակում ենք կառավարության բոլոր մուտքերը. Որևէ մեկը շենք մտնելու փորձ չանի. Կառավարության 6 մուտքերը փակում ենք, հետո ես կվերադառնամ ստեղ, մեր բոլորի պահանջը կհնչեցնեմ. Այս պահին հանգիստ կազմակերպված բոլոր մուտքերը փակում ենք, ոստիկանության հետ կոնֆլիկտի մեջ չեք մտնում. Այս պահին մեր առջև դրված խնդիրը սա, մեքենան շարժումը առաջ են, մյուս մուտքերը վերևից են, մյուս մուտքերը. Բոլոր մուտքերը փակում ենք.